Մեկնարկել է Անի Մաղաքյանի նոր սերիալի նկարահանումները, որը կոչվում է «Քո սիրո առաջ»։ Հեռուստասերիալի ռեժիսորը Աշոտ տեր-Մաթևոսյանն է, հեռուստասերիալում նկարահանվում են նաև սիրված դերասանուհի Սոֆյա Պողոսյանը։ Այսօր համացանցում տեսանյութեր են հրապարակվել, որտեղ նրանց որդին ևս նկարահանման հրապարակում է։ Չգիտես։ Շտացիվ է։ Ու։ Բաս չեմ իքսի։ Բաֆունտա ծաջի դակաով ունի։ Նիկա։ Դեռ պարզ չէ, արդյոք հայտնի ծնողների որդին նույնպես կնկարահանվի հեռուստասերիալում, թե երեխան ուղղակի նկարահանման հրապարակում էր, քանի որ ծնողներն այնտեղ էին։ Այդ մասին կիմանանք մի փոքր ավելի ուշ։ Աշոտ տեր-Մաթևոսյանը ցանկացել էր ամուսնության առաջարկություն անել իր սիրելի կնոջը ուղղաթիռից պարաշուտով թռչելով, բայց ընտրեց ավելի անվտանգ տարբերակ. ամուսնական մատանին սիրելիին հանձնել էր ծնկի գալով, նրանց սիրավեպը սկզբում հեռուստասերիալի սցենարի մի մաս էր, բայց ավելի ուշ տեղափոխվեց իրականություն ու զարգացավ առանց սցենարի։ Դերասան Աշոտ տեր-Մաթևոսյանն ու Սոֆյա Պողոսյանը հայկական շոու բիզնեսի ամենաքննարկվող զույգերից են։ Եվ տանը, և աշխատավայրում միասին լինելու հանգամանքը նրանց հարաբերություններին չի խանգարում, չնայած Աշոտը խոստովանում է, որ ամուսին Աշոտի հետ հեշտ է, սակայն պրոդյուսեր ռեժիսոր Աշոտի հետ Սոֆյան այնքան էլ հեշտ չի հարմարվել։ «Ինչն եք ամենից շատ սիրում ձեր կողակցի մեջ»? Աշոտը պատասխանել է. «Սիրում եմ Սոֆյայի խաղաղասեր բնավորությունն ու իր բնույթը»։ Սկզբում ուշադրություն ես դարձնում մարդու արտաքինին, իսկ հետագա շփման ընթացքում բացահայտում ես հոգին»։ Սոֆյան շարունակել է. «Սիրում եմ Աշոտի հոգատարությունն ու գործի մարդտեսակը, նա արարքների տղամարդ է, երևի սա այն էր, ինչն ինձ առաջին վայրկյաններից գրավեց»։ Նա այն եզակի տղամարդկանցից է, որոնք ոչ թե ուղակի խոսում են, այլ ապացուցում գործով։ «Հաճախ չի էլ խոսում, ուղակի լուր անում է»։ Աշոտը շատ հոգատար տղամարդ է, առհասարակ շրջապատի ու հատկապես իր կնոջ հանդեպ։ Որն է ամուր հարաբերությունների հիմքը? Ամուր հարաբերություններ կառուցելու հիմքը սերն է։ Դու զգում ես, որ նա քոն է, երբ 7 միլիարդ մարդուց նա դառնում է այն մեկը, ով դաջվում է հոգուտ մեջ դառնալով միակը։ Նրա հետ մի ամբողջ կյանք անցկացնելու միտքը քեզ ոչ թե վախեցնում, այլ երջանկացնում է։ Հարաբերություններում սերը հիմնական դերակատարումն ունի, որովհետև տարբեր երևույթներ են, երբ նույն ճանապարհն անցնում ես սիրով ու առանց սիրո։ Հարաբերություններն ամեն օր պետք է ջրել, փայփայել, սնուցել, եթե անտարբեր եղար կգա մի օր և ուղակի դա չի լինի։ Ինչպես է համատեղ աշխատանքն ազդում հարաբերությունների վրա։ Համատեղ աշխատանքը մեր կյանքում շատ կարևոր տեղ է զբաղեցնում։ Իմ և Աշոտի ծանոթությունը տեղի է ունեցել հենց նկարահանման հրապարակում։ Մինչև ամուսնությունն էլ երկար աշխատել ենք միասին, եթե իրարից ձանձրանալու խնդիր լիներ, դա արդեն տեղի ունեցած կլիներ։ Մեր համատեղ օրը շատ լեցուն, հումորային ու հետաքրքիր է անցնում։ Բարեբախտաբար Աշոտն էլ դերասան է ու ինձ հասկանում է, եթե որոշ դեպքերում տնային գործերում թերանում եմ կամ չեմ հասցնում։ Ինչն է դառնում վեճի պատճառ։ Արդեն երկար ժամանակ է չենք վիճում։ Նախկինում վեճերի առիթ էր հանդիսանում Աշոտի բնավորության այն գիծը, որ տեսակով մաքսիմալիստ է։ Աշոտի համար ամեն ինչ իդեալական պետք է լինի, իսկ ես ավելի էմոցիոնալ տեսանկյունից եմ նայում հարցերին, շատ բաներ չեմ նկատում, կարևորություն չեմ տալիս։ Երբեմն նա կարող էր պահանջներ դնել, որոնք ես ուղղակի չհասկանայի ու սկսեինք վիճել։ Հիմա իրար շատ լավ ենք ճանաչում ու այդ առումով խնդիրներ չենք ունենում։ Ի զարմանը շատերի, Աշոտը ռոմանտիկ է։ «Ես էմոցիոնալ մարդ եմ, բայց ոչ այնքան ռոմանտիկ»՝ իր հարցազրույցներից մեկում նշել է Սոֆյա Պողոսյանը։ «Ես ու Աշոտը կարող ենք անգամ չնշել Սուրբ Վալենտինի օրը կամ մարտի 8-ը, որովհետև մեզ համար կոնկրետ
ինչ-որ ֆիքսված օրեր չկան, որոնք պետք է պարտադիր նշել։ Կանայք կարող են նեղվել, նեղանալ, երբ նման օրերին իրենց կողակիցները որևէ բան չանեն իրենց համար, բայց ես այդպիսի գծեր չունեմ։ Դրանք ինձ համար սովորական օրեր են, քանի որ ես կարևորում եմ, թե ինչ ընթացք ունեն հարաբերություններն ամբողջ կյանքի կտրվածքով, որքան էմոցիոնալ, փոխադարձ սիրով, նվիրվածությամբ ու հարգանքով են լեցուն հարաբերությունները։